Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հաջորդ հարցը հարց համար 29 պարոն Խոջյան համեցեք դուք։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է աջակցություն ցուցաբերել Վայոց-Ձորի մարզում 2025 թվականի խաղողագործների կողմից արտադրված Արենի եւ ոսկեհաց սորտերի խաղողի իրացման հարցում, քանի որ ինչպես միջազգային շուկայում, այնպես էլ Հայաստանում գինու սպառման որոշակի նվազման միտում է նկատվում, որի արդյունքում առկա են նախորդ տարվա պատրաստի արտադրանքի մնացորդներ։ Այս հանգամանքով պայմանավորված նվազել է Արենի եւ ոսկեհաց խաղողի սորտերի նկատմամբ պահանջարկը եւ վերամշակողները այս տարի քիչ ագրգռված են իրականացնել հենց այս երկու խաղողի սորտերի մթերումները։ Միաժամանակ նկատելի է, որ գինի արտադրող կազմակերպությունները խաղողի որակի նկատմամբ բարձր պահանջներ ունենալով պայմանավորված հիմնում են իրենց սեփական խաղողի այգիները եւ մթերումներն իրականացնում են իրենց իսկ այգիներից։ Ըստ էկոնոմիկայի նախարարության եւ Վայոց-Ձորի մարզպետի աշխատակազմի գնահատականների, ընթացիկ տարում Վայոց-Ձորի մարզում արտադրված Արենի եւ ոսկեհաց սորտերի խաղողի համախառն բերքը գնահատվում է շուրջ 5500 տոննա, որից սեփական կարիքների համար օգտագործման եւ գինու արտադրության նպատակով կնքված պայմանագրերի շրջանակներում մթերման ծավալը կազմել է 3400 տոննա եւ անհրաժեշտություն է առաջացել աջակցելու շուրջ 2100 տոննա Արենի եւ ոսկեհաց սորտերի խաղողի իրացմանը։ Իրացման խնդիրը սույն նախագծով առաջարկում է լուծել 2100 տոննա Արենի եւ ոսկեհաց սորտերի խաղողը խաղողի ումքով սպիրտի արտադրության համար մթերելու միջոցով։ Նախագծով առաջարկում է 2025 թվականի Վայոց-Ձորի մարզում արտադրված այս երկու խաղողի սորտի մթերումներ իրականացնող տնտեսվարող սուբյեկտներին տրամադրել աջակցություն հետևյալ պայմաններով. առնվազն 700 տոննա եւ ավելի քանակությունը, նվազագույնը 220 դրամով մթերված Արենի եւ ոսկեհաց սորտերի խաղողի ամբողջ ծավալի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար տրամադրել 70 դրամի չափով սուբսիդավորում, ինչպես նաեւ նշեմ, որ միջոցառման շրջանակներում խաղողի մթերումներ իրականացնող տնտեսվարողների մթերման կետերում մթերումների գործընթացի մշտադիտարկումը առաջարկում է կատարել մարզպետների աշխատակազմերի կողմից։ Շնորհակալություն։ Աշխարհում գինու սպառումը նվազել է, պարոն Խոջյան։ Պարոն Գրիգորյան, նշեմ, օրինակ գինու արտադրությունը 2024 թվականին եղել է 227 միլիոն հեկտոլիտր, բայց օրինակ եթե հետ են գնում 2023 թվականին եղել է 244 միլիոն հեկտոլիտր, 2022 թվականին եղել է 260 միլիոն հեկտոլիտր, ինքը տարեկան մոտավորապես 7% նվազում է նկատվում ամբողջ աշխարհում։ Բայց միաժամանակ հետաքրքիր տենդենս կա, որ գինու туриզմը օրինակ նախորդ տարի 13%-ով ավելացել է համաշխարհային գինու туриզմը։ Եվ այս հնարավորությունը օգտագործելով նաև ուզում եմ մեր գինի արտադրողներին խնդրել ավելի շատ ուշադրություն դարձնել հենց գինու туриզմի վրա, որտեվ աշխարհի մի մասնիկը մենք անբաժան չենք, որտեվ այդ բոլոր փոփոխությունները նաև զգացվում են Հայաստանում եւ գինու туриզմի ոլորտի ակտիվացմամբ նաև հնարավոր է այդ հոսքերը ուղղել դեպի գինու туриզմ եւ խթանել գինու սպառման։ Շատ հետաքրքիր վիճակագրություն է, բայց տեղը ուրիշ բան են խմում, թե սկսել են քիչ խմել մարդիկ։ Քանի որ Պարոն Գրիգորյան, ալկոհոլի շուկան հասկանալի փոփոխությունների է ենթարկվում եւ շուկայում սկսել են հայտնվել անհասկանալի խմիչքներ, երիտասարդ հիմնականում սերունդը 20-ից 30 տարեկան խմում են ավելի շատ կոկտեյլների տեսքով այլ տեսակի խմիչքներ, ավելի խառնուրդային խմիչքներ են խմում։ Հետաքրքիր է, բայց դուք կոչ չեք անում մեր արտադրողներին, որպեսզի մտածեն այդ արտադրատեսակը արտադրելու մասին։ Եթե տես տենդենս կա, նշանակում է ամեն տարի մենք բախվելու ենք նոր խնդիրների հետ։ Պարոն Գրիգորյան, վերջերս հյուրընկալել էինք իսպանական մի հայտնի կազմակերպության ղեկավարությանը, ովքեր երկու շաբաթ ուսումնասիրելուց հետո ներկայացրեցին այն գործողությունների պլանը, կիսվեցին մեր հայ արտադրողների հետ, թե ինչպես պետք է գինու туриզմի վրա շեշտադրումները կամ որ ուղղությամբ պետք է գինու туриզմի վրա շեշտադրումները ավելի ուժեղացվեն։
Չէ, դա հասկանալի է, բայց գինոտուրիզմը խթանելով էլի շատ լավ է, անպայման անենք, հետաքրքիր բան է, բայց արտահանում չենք ունենա ինչ-որ բանի։ Կամ չասեմ արտահանում չենք ունենա, բայց արտահանման անկում կունենանք։ Պարոն Գրիգորյան, երբ խոսում ենք ընդհանուր առմամբ գինու արտադրության նվազման մասին, այստեղ պետք է արդարացիորեն նաև նշեմ, որ թանկ գինիների շրջանակում ոչ սպառման, ոչ արտադրության նվազում տեղի չի ունեցել, ավելի շատ նվազումը պայմանավորված է օրդինար ավելի հասարակ էժան գինիների շրջանակում։ Բարձր։ Չնայած իմ կարծիքով ուղղակի թանկ գինիները ավելի մրցունակ են, քան մասսայական մանրածախում իրացվող գինիները։ Ես ավելի շատ նես տպավորություն ունեմ եւ լավ կլինի, որ մեր տնտեսավարողները այդ սեգմենտի վրա աշխատեն։ Հաշվի առնելով, որ իրանց գաբարիտն էլ այնուամենայնիվ լավ կլինի, որ անսահման չմեծանա, որտեղ որակը կընկնի։ Լավ, ինչևէ, իսկ պարոն Խոջյան, հիմա մենք սովորական խաղողի մեր աջակցության բանաձևը ինչպիսին է։ Մենք ընդհանուր առմամբ հնարավորություն ենք տալիս տնտեսվարողներին, որպեսզի հումքի մթերման համար կարողանան վարկ ներգրավեն, որտեղ վարկը տրամադրվում է 3 տարի ժամկետով, 1 տարին արտոնյալ ժամկետն է եւ կառավարությունը սուբսիդավորում է 9%-ը։ Միաժամանակ կառավարությունը նաեւ վերջերս ընդունեց մի նախագիծ, որով առաջարկվում էր ավելի շուտ հաստատվեց, որ բյուջետային երաշխիք է տրամադրվում, որպեսզի հնարավորություն տանք մթերող կազմակերպությունները ել ավելի մեծ չափի կարողանան վարկեր ներգրավեն եւ ֆերմերների գումարները ժամանակին վճարեն։ Նաև պարոն Գևորգյանը կարծեմ նախորդող կառավարության նիստի ժամանակ նշեց, որ օրենքի կարգավորում է նաև կիրառվել եւ ֆերմերներից մթերած հումքը, որը հումք է մթերող կազմակերպությունների համար ծառայում, մթերքը պետք է բառնվազն 1 կամ 2 ամիս հետո վճարումը իրականացվի։ Իսկ գումարային իմաստով այս սորտերը, որ հիմա քննարկում ենք, մենք ավելի մեծ չափով ենք գնումը սուբսիդավորում։ Մենք սա միայն կիրառում ենք գինեմեծ սորտերի համար, պարոն Գրիգորյան, որովհետև գինի արտադրող կազմակերպությունների կողմից, քանի որ այս խոսքը 2000 տոննայի մասին է, մենք ընդհանուր առմամբ Հայաստանում մթերվում է շուրջ 19-ից 20000 տոննա գինեմետ խաղողի սորտ գինի արտադրելու համար, մենք խոսում ենք ընդամենը 2000 տոննայի մասին, այդ 10%-ի գինու արտադրության 10%-ի չափով հետաքրքրություն չկա գինի արտադրողների մոտ եւ դրա համար, որպեսզի գինը հավասար լինի արդեն կոնյակի արտադրության համար մթերվող խաղողի համար, այդ իսկ պատճառով մենք գնի սուբսիդավորում ենք անում, որպեսզի կարողանան այլ մթերող կազմակերպություններ, որոնք տեխնիկական խաղողը սեզոնի ժամանակ գնել են 130-ից 150 դրամով, կարողանան ձեռք բերել, իրանք ավելի մոտարկում ենք այդ գնին, որ թորման համար օգտագործեն։ Բայց պիտի լավ հասկանանք խնդիրը, որովհետև օրինակ ես լավ չեմ, սա որի-օրդ անգամ մենք անջատ այդ սորտը մթերման համար խթաններ ենք դնում։ Դեմ չեմ, բայց պատճառը որն է վերջը, ինքը բավականին լավ սորտ է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Պարոն Գրիգորյան, իմ ելույթի մեջ նաև նշեցի պատճառներից մեկը, որը հիմնականում կազմակերպությունները, ովքեր կենտրոնացած են խաղողի որակի վրա եւ որակյալ գինու արտադրության վրա, իրենք սկսել են հիմնել իրենց այգիները եւ իրենց այգիները արդեն բերքի տակ են անցնում։ Եվ կազմակերպությունների անուններ չնշեմ, որ եթե նախկինում օրինակ նույն Վայոց-Ձորի մարզի Արենի համայնքից մթերում էին 1200 տոննա, այս տարի մթերել են 350 տոննա, որովհետև մնացածը իրենց սեփական բերքն է եղել այլ տարածաշրջանում արդեն դրված, կամ հենց նույն Վայոց-Ձորի մարզում։
Բա ավելի ֆունդամենտալ լուծումը ո՞րն է լինելու։ Մենք ինչի մասին պետք է մտածենք, էլի որ ամեն տարի սա ֆինանսավորենք ու այս թանկ սորտից սարքենք տեխնիկական սպիրտ, կներեք, խաղողի սպիրտ սովորական։ Ուզում եմ ասեմ, դա մի քիչ անտրամաբանական ցիկլի մեջ ենք հայտնվում։ Պարոն Գրիգորյան, համար այսօրվա կառավարության նիստը ավելի մանրամասն քայլերի հետ կապված, գիտեք, որ նախորդ կառավարության նիստի ժամանակ վարչապետն էլ կարևորեց ռազմավարության եւ գործողությունների պլանը եւ կարծում եմ, որ առաջիկայում մենք այդ ուղղությամբ առաջարկով հանդես կգանք։ Համեցեք բանը։ Պարոն Խոջյան, մեր նախորդ քաղաքականությունը նրանում, երբ որ մենք ֆինանսավորում էինք տեխնիկական սորտերի մթերումները, մենք ասում էինք, որ իհարկե առաջարկը մեծ է, պահանջարկը ոչ այնքան մեծ է, մենք ունենք ավելի մեծ պահանջարկ գինու արտադրության ուղղությամբ, որովհետև մեծ արագ զարգացում ունենք եւ մենք պետք է կոչ անենք եւ միջոցներ ձեռք առնենք, որպեսզի մեր խաղող արտադրողները իրենց խաղողի այգիները փոխեն եւ տեխնիկական սորտ արտադրելուց սարքեն ավելի թանկ գինու համար նախատեսված բան, որովհետեւ այդտեղ մեծ պոտենցիալ կա եւ մեծ պահանջարկ կա։ Հիմա ըստ էության տպավորությունս համենայն դեպս այս ծրագրից այնպեսին է, որ մենք շատ արագ կարողացանք այդ վերափոխումը անենք եւ հիմա ոնց որ հակառակ ուղղությամբ է process-ը գնում։ Պարոն Հովհաննիսյան, իհարկե մենք կարող ենք այդ մասին շատ ավելի մանրամասն խոսել, քանի որ մենք խոսում ենք շուկաների մասին։ Եվ շուկաների մուտքը եւ թիրախավորումը եւ շուկաներում իրականացվող գործողությունները իրենք այդքանով կարեւորում են եւ լուծում են նմանատիպ խնդիրները։ Եթե խաղողի եւ գինու հիմնադրամի հնարավորությունները ել ավելի մեծացնենք եւ իրենք կարողանան ավելի ակտիվ շուկահանման գործընթացներ իրականացնել, կարծում եմ նմանատիպ խնդրի առջև չենք կանգնի։ Համեցեք մաղջ։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան։ Այս հարցի քննարկման ժամանակ մի հարցի մասին ենք խոսել, մի կողմի մասին ենք խոսել։ Էկոնոմիկայի նախարարությունը, երբ որ նախարարական կոմիտեում հարցը բերել էր, ի՞նչն է խնդիրը։ Հիմնականում ըստ գնահատականի նախարարության այն, որ հիմա գինի արտադրողները նախընտրում են իրենց աճեցրած խաղողից գինի արտադրել։ Եվ խնդիր ունեն ովքեր։ Նրանք, ովքեր ունեն այգի, չունեն խաղողի գինու արտադրություն։ Բնականաբար, եթե մենք հիմա այս քանակից խոսենք 2000 տոննա, ենթադրենք թե 1 հեկտարը 7 տոննա է, նշանակում է 300 հեկտար, մոտավորապես 300-ից 400 հեկտար խաղողի այգի ունեցողներ, ովքեր չունեն սեփական գինու արտադրական կարողություններ, դժվարությունների մեջ են հայտնվել։ Եվ մենք նախարարության հետ խոսել ենք նաև այն մասին, որ գուցե ձեր ասած հարցին եմ հիմա ուզում վերադառնալ, որն արմատական լուծումը նա է, որ օգնենք այդ փոքր տնտեսություններին իրենց գինու արտադրությունները հիմնելու ճանապարհ անցնեն։ Դրանց մի մասը բավարար միջոցներ չունեն, մի մասը դրա փորձառություններ չունեն, մի մասը շուկայի վերաբերյալ գիտելիքներ չունեն։ Եվ եթե այս շղթայից ուզում ենք դուրս գալ, որովհետև մեր ընտրանքը ո՞րն է, կա 300 կամ 400 հեկտար արենի կամ ոսկեհատ խաղողի տեսակի այգի, որոնք արժեքավոր այգիներ են, եւ մեկ տարում չի դառնում այդպիսի այգի եւ հիմա կամ այս մարդիկ կկորցնեն այդ այգիները կամ մենք պետք է օգնենք մինչեւ իրենք սովորեն գինի արտադրել եւ նախարարությունը այս քննարկումների շրջանակում հավաստիացրել է որ իրենք կմտածեն այս հարցի մասին եւ կբերեն այնպիսի կարգավորումներ որոնք երկարաժամկետ առումով գոնե ընտրության հնարավորություն են տալիս այս տնտեսվարողներին այս այգետերերին իրենք կամ պիտի մտածեն եւ հորիզոնում պլանավորեն իրենց գինու արտադրությունը որ շուկայից դուրս չմնան Ճիշտ եք ասում, որ մենք չենք կարող ամեն տարի գալ ասել, որ եկեք 2000 տոննա խաղող, որի շուկայական արժեքը այն սկզբի հատկապես արտադրողների տեսանկյունից, ովքեր սեփական խաղողից գինի են արտադրում 200 դրամից ավել է, 250 եւ ավելի,
կան նույնիսկ ավելի որակով արտադրողներ, որոնք ավելի բարձր գնով են վաճառում, այս դեպքում կամ պետք է օգնենք, որ իրենք վերադասավորվեն շուկայում, կամ պետք է իրենք հասկանան, որ եթե չեն անցնելու այդ ճանապարհը, ապա երկարաժամկետում մենք չենք կարող այնպես անել, որ իրենք շարունակեն անդադ սուբսիդավորվող խաղող վաճառել։ Անկեղծ ասած, ես էլ տենց մտածեցի, որ հարցիս պատասխանը պիտի լինի, որ պիտի օգնենք, որ այս դաշտերի շուրջ ձևավորվի գինու արտադրություն, որովհետև ես չեմ այնուամենայնիվ չեմ ուզում ենթադրել, որ այս խաղողը արժեք չունի կամ հավասար է իր արժեքը սովորական տեխնիկական սորտերին։ Պարոն Խաչյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, լիովին համեմատ եմ ձեզ հետ։ Իրականում, եթե խաղողի ծավալը ընդհանուր առմամբ մեծ չէ եւ այդ վերամշակում իրականացումը հնարավոր է իրականացնել եւ ավելի բարձր գնով վաճառել, քան խաղողի գինն է։ Ուղղակի ուզում եի նաև հիշեցնել, քանի որ մեզ նաև դիտում են խաղողագործները, հիշեցնել մեր կառավարության կողմից առաջարկվող մի ծրագրի մասին, որը ագրովերամշակման սարքավորումների լիզինգի ծրագիրն է, որի շրջանակում հնարավոր է ձեռք բերել այդ բոլոր ամբողջ շղթայում անհրաժեշտ վերամշակող սարքավորումները եւ ծրագրի շրջանակում արդեն շուրջ 3390 միավոր ագրովերամշակման սարքավորում է ձեռք բերել, ընդհանուր ծրագրի բյուջեն պորտֆելը կազմում է շուրջ 50 միլիարդ դրամ։ Կարծում եմ, որ այսպիսի ծրագրերից, տարբեր ծրագրերից, որը որ կառավարությունը առաջարկում է, ֆերմերները եթե իրար կողք դնեն եւ համադրեն, իրենց խնդրի լուծումները միանգամից կգտնվեն։ Մի բան էլ հիշեցնեմ, պարոն Խաչյան, ես հիշում եմ, որ մենք ինչ-որ ռազմավարական փաստաթղթում կլաստերի հարց էինք քննարկում Արենիում։ Եթե դա այդ գաղափարը դեռ ուժի մեջ է, ես իմ հիշելով իր բովանդակությամբ դա եւ туриզմի հարցներ լուծում եւ արտադրության։ Կարելի է մի հատ էլ անդրադառնալ այդ հարցին։ Կոնկրետ Վայոց ձորի համար այս պահին քննարկվում է աշխարհագրական մակնշման հարցը, որ աշխարհագրական մակնշման տեխնիկական բնութագիրը արդեն ձևավորված է եւ որպես աշխարհագրական մակնշում իրեն դիրքավորելու եւ թիրախավորելու տարբեր շուկաներում։ Համեցեք, պարոն Թևոսյան։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ուզում եմ վերադառնալ սկզբնական հատվածին խոսակցության եւ նորից հավաստիացնել, որ իրոք ալկոհոլի օգտագործումը ամբողջ աշխարհում անկում է ապրում եւ բոլոր տեսակի խմիչքները մենք չենք կարող միջնաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարում դա հաշվի չառնել նաեւ տնտեսական իմաստով եւ այդ վերջի սերունդը, որ ասում են հիմա Generation Z, հա, այդ 90-ականների վերջից մինչեւ 2000-ականների 2010-ականների ծնված սերունդը շատ քիչ է օգտագործում ալկոհոլ, ինչը իրականում լավ է, որովհետև նրանք հասկացել են, որ դրանով ավելի շատ վնասում են իրենց առողջությանը, քան թե օգուտ տալիս եւ իրոք մենք խնդիրներ կունենանք 10-15 տարվա կտրվածքով, եթե այս մասով այսքան խնդիրը չլուծենք մեր զբաղվածության գյուղացիների եւ տնտեսության։ Շնորհակալություն։